Yes. Akustik kuartet evet. Tamam ki hadi. Ես ու Գրիգոր Քարտաշյանը որոշեցինք նվագել իրար հետ։ Հայկական ֆոլկ երաժշտության մեջ ենք մտածում, այնուհետև միացան տղաներս հայկական դարերի դարբնոցով անցած մեղեդիները, փորձեցինք մատուցել մեր աշխարհայացքով, մեր տեսածով, մեր լսածով։ Կաթիլը ստեղծվեց հենց այդպես, առանց արհեստական մոտեցումների, առանց այսպես կոչված պրոդյուսերի կամքով։ Կաթիլը հենց այդպես է ստեղծվում է, երբ որ ջուրը բաց է թողում օդում, ինքը կաթիլ է դառնում։ Երբ որ որոշվում էր անունը, որոշեցինք, որ մենք պետք է ջրի հետ կապված լինենք, մենք պետք է մեր ակունքներին կապված լինենք։ Եվ այդպես որոշեցինք, որ պետք է լինենք կաթիլ։ Ամեն ինչ ստեղծվում է մի փոքրիկ կաթիլից։ Երևի կոդը է, էլի ինչ։ Դե, նայեք ես բացատրեմ։ Մի հատ կներես, էլ ես ասես, 4 հատ չէ նվագում։ 2 հատ արեգ է նվագում ես, ունիսոն է արպեջոնը։ Իսկ բնի ինչ։ Չէ, վերջի մասին ասում եմ, որ ինքը չմիանգամից փոշի չէ։ Ահա, դե բայց նվագում ես դուպեր, դուպում, նստում ես նոտայի վրա արդեն։ Նվագում ենք տարբեր տարածաշրջանների երաժշտություններ ու ցանկանում ենք, որ մարդիկ հասկանան, որ ես էլ է հայկական, ես էլ է հայկական, ես էլ է, որտեղ շատ է թյուր կարծիքներ, որ լսում են, մեսա հայկական չի, թուրքական է ինչ-որ բան, բայց մենք շատ տարածաշրջանի երաժշտություններ ունենք, որ թուրքերը հենց մեզնից են վերցել կամ այլ ազգիներ թուրքերի վրա չկենտրոնանանք։ Ու դրանով է մեր հայ երաժշտությունը հարուստ, որոշեցինք այդ հարստությունը մարդկանց ցույց տանք։ Կաթիլի կազմում, որ սկսեցի նվագել, նվագում էի քահոնով եւ մեկ դափով։ Հետո կամաց-կամաց սկսեցի ինլայնել այդ գործիքա կազմը։ Շնորհակալություն Նորայր Քարտաշյանին, ինձ նվիրեց դափերի մի հատ մեծ փունջ, հա, երազանքի գործիքներ։ Հետո ծնծղաները ավելացրեցի թմբուկի այդ գործիքա կազմից, հայ հետ ավելացրեցի ու ստացա մոտ հնչողություն, որ շատ դուրս եկավ ու այդ պահպանեցի։
գաղափարն էր հետաքրքիր, որ ոնց կարելի է այնենց բանը ստանալ, որ ոչ այն ֆոլքը ծրմրվի, ոչ էլ մատերիալ է, գիտարի ձայնը բանը, սազի, ոնց սազի դրա հետ կամ ինչ։ Ընդհանրապես սազող է հետաքրքիր, որտեվ մեր երաժշտության մեջ այդ պնդությունը կա։ Կոպալը բանը, զուռնան բանը։ Երկերը մշակվում են խմբի կողմից, տարիները անցնում են եւ ավելի շատ ենք մենք իրար հետ երփվում, ավելի շատ ենք կպնում իրար եւ դրանով իսկ արդեն պայմանավորվում է երկերի զարգացումը։ Մեղեդային գիծ երբեք չենք խախտում, այսինքն սահմանային այդ կանոնների խախտում մեզ թույլ չենք տալի ու ինձ թվում է դա շատ լավ է, ինձ դուր է գալու այդ որ մեզ թույլ չենք տալի, իսկ գործիքավորման առումով մեզ թույլ ենք տալի այն ինչ ուզում են։ Ադակերտացի թակի ձունները ղացա, ադակերտացի, ես այնչպես աշխարհը ամեն դեղ արեղացա։ Ընդհանրապես, որ մի բանով շատ ես տարվում, առհասարակ սկսում ես օրինակ ֆոլկով շատ ենք տարվում, արդեն մեր մտածելակերպը ֆոլկլորային է դառել, արդեն որ ստեղծագործում ենք ֆոլկլորի գույներով ենք ստեղծագործում, ու մեր ստեղծագործությունը արդեն ֆոլկլորի այդ համահոտը կա, էլի, դրա համար փորձում ենք արդեն մեր ստեղծագործությունը ներդնել խմբի մեջ, որը ունի ֆոլկլորի հիմքեր։ Թիֆլիս ենք համերգ ունեցել, Ստամբուլում ենք համերգ ունեցել, տարբեր համայնքների համար, Համշենահայերի հետ ենք համերգ ունեցել, Վովա խմբի հետ։ Շատ հետաքրքիր էր այն փաստը, որ այնտեղի հայ երեխաները ավելի լավ էին տիրապետում հայկական ռիթմիկային, հայկական երաժշտության այդ գույներին, քան ստեղ բնակվող երեխաները, ու շատ հետաքրքիր էր մեզ համար այդ արձագանքը նրանց կողմից։ Երբ գաղափարային ընկերներ ունես, երբ դու երաժշտության մեջ կարողանում ես ընկերանալ, հենց դա է ճանապարհը, այդ է ճանապարհի ընկերը, բուն ճանապարհը, որ ֆիզիկական դու անցնում ես կամ, չգիտեմ, ասֆալտի վրա սամալյոտով կամ, չգիտեմ, ինքնաթիռով, դա չի ճանապարհը իրականում ճանապարհը նաև, երբ որ դու գաղափարային
գնում ես քո ընկերոջ հետ։ Ինչի՞ լավ է։ Արևիկ ջան, հելե, հելե, հելե։ اگر وقت می وقتی ունենա, որ մենք մեր հինգից մեջ ասենք իսկապես շատ տարբեր ճաշակային բաներ կա։ Բաներ կա, որ ասենք ասես մի քիչ խորանամ, ես ու Սևադան ավելի rock and roll-ն ենք համեմատաբար, ասենք հա տենց վերջապես գործիքից հելա գալի, ոնց որ ասած իրար հետ ասենց բան ենք արում էլի, ասենց կրակ վառելու պես, ասենց փայտերը ասենց հենում ենք իրար, ասենց կրակ վառում ենք Elma. Մեկի ինդի ռոք կա մեջը։ Մեկի ֆյուժն էլ կա բարձադե։ Երբ որ դու քո մեջից ես դնում անում, արդեն ինքը տարբեր է այլ։ Քոն է տարելում։ Ցանկացած խումբ ուզում ա, որ ինքը պոպուլյար լինի, ու ցանկացած երաժիշտ էլ ուզում ա ճանաչելի լինի, որովհետև ինքը իր ամբողջ կյանքի այդ ջանքերը ներդնում ա, որ իր ասելիքը ասի, բայց եթե ասելիքը ասում են ու լսող չկա, այդ մի քիչ անիմաստ ալվում է տանջանքները, էլի։ Ակումներում նվագում ենք ոչ միայն համերգներին, այս սեպտեմբեր ամսին էլ 2-6 համերգի մասնակցեցինք։ Կամաց-կամաց լավ էլ չի, որ մեկ երգով դառնում ես շատ հայտնի, շատ ճանաչելի, այդ ավելի խափուսի կա լինում։ Համապատասխան ջանքը պետքա ներդնես, որ եկող արդյունքը ավելի ճիշտ լինի ու ավելի ճիշտ վայելես ու ավելի մնայուն լինի իհարկե։ Ներ միշտ պետք է լինեն եւ խնդիրը լուծելով ես դու առաջ գնում եւ եթե մի օր խումբը չունենա խնդիրներ, ուրեմն վերջ, կարելի է փակել թեման եւ գնալ տներով, էլի։ Խնդիրները կարող են լինել ստեղծագործական առումով, խնդիրները կարող են լինել, չգիտեմ, համերգների պակասի զգացողությունով, այսպիսի խնդիրներ, իսկ մնացած ֆիզիկական, նյութական երևույթները ժամանակի ընթացքում լուծվող հարցեր են։ Հիշեք, որ համերգները հետո կամ եք, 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 հետո կամ